ՀԴ-ի 70 դեպք նախորդ տարվա համեմատ ավել է գրանցվել, իսկ պատճառված նյութական վնասը մոտ 18 միլիոն դրամով նվազել է։ Շիրակի մարզային ՀԴ հային և տեխնիկական անվտանգության տեսչության տվյալներով միայն այս տարի մարզում գրանցվել է խոշոր և առավել խոշոր ՀԴ-ի 5 դեպք։ Տեղի ունեցել խոշոր ՀԴ-ների դեպք բերեմ մեկ օրինակ՝ դա Հակոբյան փողոցի 7 տնտանիքների ՀԴ-ը, որը նախնական նյութական վնասը կազմել է 15 միլիոն դրամ։ Մեկ դեպք էլ տեղի ունեցել Աշտիկի տարածաշրջանում, անասնակում է այրվել, որից պատճառված նյութական վնասը կազմել է 10 միլիոն դրամ։ ՀԴ-ներից զոհվել են 3 քաղաքացիներ և վնասվածք են ստացել 5-ը։ Տեսչությունը նաև արձանագրել է, միայն վերջին 6 օրում մարզում գրանցվել է ավտոմեքենաների ՀԴ-ների 5 դեպք։ Վնասը միայն նյութական է եղել, տեսչության պետը սրանք մեկնաբանում է որպես ցուրտ եղանակի և վարորդների անփութության պատճառ։ Մեքենան աշխատեցնելու համար, սկզնական աշխատեցնելու համար պահում են, որպեսզի մեքենան ընտածքի խոդի գնի, այդ ժամանակ կեշտակացում, մի փոքր ավելի կեշտակացման պատճառով տեղի ունենում կարճ միացում և ՀԴ-ի բռնգում։ Երկրորդը գազից, բենզինից գազ ստացնելու ժամանակ։ Սովորաբար մեր վարորդները մեքենաները օգտագործում են գազով, երկար ժամանակ չաշխատելով բենզինը, բենզինասոսի մեջ բենզինը կոտակում է, ինքը տեղի ունենում կոտակում, բենզինից գազ ստացնելու ժամանակ արդեն արդահոսք բենզինի շարժիչի, տակ շարժիչի վրա և բռնգում։ Իմ խնդրանքս է հատկապես այս ցուրտ ժամանակահատվածում, որպեսզի վարորդները ուշադրություն մեկ անգամ եւս ուշադրություն դարձնեն մեքենաների սարքինությանը։ Ոչ միայն մեքենաների, նաև տոնական այս օրերին տոնածառների տեղադրման և հրավառություններ կազմակերպելու առումով ՀԴ-ային տեսչությունը բնակիչներին զգուշացնում է հետևել անվտանգության կանոններին, տոնածառերը տեղադրել հնարավորինս ապահով հատվածում, հրակայուն իրերից հեռու։ Մասսայական միջոցառումները անցկացվեն հիմնականում առաջի հարկերում, մասսայական միջոցառումների անցկացման վայրերը պարտադիր կարգով պետք է ապահովված լինեն երկուսից ոչ պակաս բացահայտման ճանապարհներով, պետք է լինի պարտադիր կարգով հեշտ ապահովություն ադմինիստրացիայի կողմից, պետք է ապահովված լինեն սկզնական ՀԴ-աշիշման միջոցներով, ամենակարևոր հարցերը տոնածառները պետք է տեղադրեն ելքի մուտքի ճանապարհներից հեռու, ջերուցող սարքավորումներից հետո, շուտ բռնվող առարկաներից հեռու, և կարևոր հանգամանքներից մեկը դա տոնածառի լուսավորությունը և տարբեր տեսակի օգտագործվող խաղալիքները, որտեղ հիմա արդադրում են MBC գեղեցիկ զարդարանքներ, որոնք արձատափայլ են և դրանք շուտ բռնգվելու հատկությունն է։ Էլեկտրականության համար ասեմ, որ ընդհանրապես պետք է տոնածառը զարդարվի 12 վոլտ զորությամբ լուսավորության լամպերով։ Տոնածառերի լուսավորության սխալ միացումների, հրավառությունների և ճայթուցիկների օգտագործումից վերջին 5 տարում ՀԴ-ի առաջացման դեպքեր գրանցվել են, սակայն զգուշավորության դեպքում հնարավոր է խուսափել դժբախտ դեպքերից։ Մարիամ Խալաթյան, Տիգրան Գասաբյան, Օրագիծ։